Այսօր այս թեմայի շրջանակներում իմ հյուրն է կառավարման փորձագետ Հարություն Մեսրոպյանը, պարոն Մեսրոպյան, շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Դուք ինչպես եք գնահատում Ռոբերտ Քոչարյան, Տիգրան Սարգսյան այս բանավեճը, որն է սրա նպատակը։ Անկեղծ ասած, երբ ես լսում եմ քննադատություն, որտեղ կան հասցեագրված անուն ազգանուն, ես մեծ վերապահովում եմ վերաբերվում, որտեվ սա ավելի շատ միջ անձնային կամ ինչ-որ շահերի բարխում է, որը ոչ մի կապ չունի Հայաստանի ապագայի հետ։ Բայց մենք անդադար խոսում ենք, որ ամեն ինչ մեր երկրում անձերից է կախված եւ մի քանի անձից, հիմա այդ ով խոսում է, թողով խոսում է, դա պաշտպանի է տեսակետը։ 91 թվականից պետական կառավարման իմաստով մենք ստեղծեցինք բավականին անհաջող պետություն։ Եվ այդ կառավարումը անհաջող տևում է առ այսօր։ Ինչ որ մի անձ կարող է մի քիչ շտկում մտցնի, բայց համակարգային փոփոխություն անել չի կարա, որտեղ մեր պետական կառավարման համակարգը անարդյունավետ է եւ ինքը աշխատում է միայն մի սկզբունքով, քարշ գալու սկզբունքով, յոլա սկզբունքով, յոլա սկզբունքով աշխատող պետական կառավարման համակարգում մի սպասեք լուրջ դրական փոփոխություններ։ Իսկ ձեր կարծիքով ինչու են հենց այս պահին Ռոբերտ Քոչարյանն ու Տիգրան Սարգսյանը սկսել միմյանց մեղադրանքներ ուղղել, պատահական է թե ոչ։ Գիտեք ինչ, ցանկացած պահին եթե լիներ, դուք այդ հարցը կարող էիք կայել։ Հետևաբար այդ հարցը ինչու հիմա եւ այլն շատ հավանական է, այնտեղ կան ինչ որ ներքին հակասություններ եւ ինչ որ տարբեր մարտիկ, տարբեր ուժեր ինչ որ խաղեր են տանում, բայց ինձ այդ խաղերը կարևոր չեմ համարում, որովհետև մենք ընթացքում կորցնում ենք Հայաստանը որպես պետություն։ Մենք 91 թվականից ինչ որ խարդավանքների մեջ ենք, սա ասեց, նա գնաց, նա մտավ, իրականության մեջ մենք քայլ առ քայլ կորցնում ենք բնակչությունը, կորցնում ենք հավատը, կորցնում ենք պետականությունը ի վերջո։ Որքան էլ ասենք անձերի մասին չխոսել, բայց փաստն այն է, այ օրինակ մաքսային միությունը, մեկ անձ որոշեց, որ Հայաստանը պետք է անդամակցի մաքսային միությանը։ Հայաստանում։ Այո։ Հայաստանը որոշեց։ Այ դժբախտա ասենք կապ։ Մեկ անց հայ ժողովրդի անունից որոշում կարելի է։ Շատ լավ կապ ունի, որտեղ 91 թվականից շատ հարցերում մենք վաղուց հարցեր չենք լուծում ռազմավարական։ Տեսեք, հասարակ մի հատ հարց տամ ձեզ։ Գենդերային չարաբաստի օրենքը ով որոշեց, որ ծածկադմփուցով ընդունեցին։ Ով որոշեց, դա Եվրոպայի ճնշումներ, մաքսային միությունը Ռուսաստանի ճնշումներ։ Ստեղ Հայաստանում դժբախտաբար ես որ ասում եմ, ցավով եմ ասում, որ մեզ մոտ չկա արդյունավետ պետական կառավարման համակարգ, սա նշանակում է, որ Հայաստանը շատ հարցերում կառավարման օբյեկտ է, այսինքն կառավարվող է, այլ ոչ թե կառավարման սուբյեկտ։ Եվ դուք ինչպես եք պատկերացնում այս կառավարման համակարգի փոփոխությունը, դա ինչպես է հնարավոր։ Ուրեմն կառավարման համակարգը լավ օրինակ ցույց տվեցին ֆրանսիացիք։ Իրանց այսօրվա պետությունը կոչվում է 5-րդ հանրապետություն։ Իրանք ամեն անգամ, երբ տեսնում են, որ տվյալ պետությունը իրանց մոտ ինչ որ խնդիրներ ունեն սկզբունքային, իրանք էջը շուռ են տալիս, ասում են, իսկ հիմա մեզ մոտ 4-րդ հանրապետությունն է, հետո 5-րդ հանրապետություն։ Մենք պետք է հասկանանք, մեր 3-րդ հանրապետությունը երկու կարևորագույն հարց լուծեց և ավարտվեց այդ հարցերի լուծումը 94 թվականից։ Առաջինը, որ դառնանք միջազգային իրավունքի սուբյեկտ, երկրորդը, որ հաղթեցինք Արցախյան պատերազմում։ Կներեք 90, եսակ ասեմ, 94 թվականից մեզ մոտ ոչ մի այլ կարգի լուծում չի եղել։ Ով պետք է շրջի, այն մարդիկ, ոչ թե այդ խոսացող գլուխները, որ այդ առիթները օգտագործում են հերթական անգամ հերոստատեյության Երևալ, այն մարդիկ, որոնք իրականության մեջ հանդիսանում են մեր ազգի վերնախավը, որը ոչ նրանք են, ով երևում են հեռուստացույցի էկրանում։ Շնորհակալություն պարոն Մեսրոպյան մեր հարցերին պատասխանելու համար, իսկ մենք շարունակում ենք թողարկում։